Բակոսյանը ողջունել է Հայաստանի մշակույթի գործիչների այց Արցախ ու անկեղծ զրույցի կոչ արել։ Նա նախ ներկայացրել է մեր երկրի տնտեսական հասարակական կյանքում տեղի ունեցող գործընթացները։ Մեր հիմնական երկույն առաջադրանք եղել եւ մնում է մեր երկրի անվտանգության պահպանումը եւ մենք մեր միջոցները, մեր հնարավորությունները առաջին հերթին ուղղում ենք այդ առաջադրանքի կատարմանը։ Հարաբերական խաղաղությունը ապահովում է այսօր առաջին հերթին մեր զինված ուժերի ծառայության շնորհիվ։ Ես հակված եմ այնտեղ, որտեղ մենք խոսում ենք մեր զինված ուժերի մասին, հաշվի չառնել միայն բոլոր նրանց, ովքեր գտնվում են զինված ուժերի հաստիկային կազմում։ Այնտեղ, որտեղ ես խոսում եմ մեր զինված ուժերի մասին, ես առանց չափազանցությամբ, որովհետև ոչ միայն այդպես մտածում եմ, ես գտնում եմ, որ մեր երկրի յուրահատկությունը կայանում է նրանում, որ մենք ունենք զինված ուժեր, որոնց կազմում ծառայում են և հպարտությամբ են ծառայում մեր երկրի քաղաքացիները։ Պետական քաղաքականությունը կառուցել հաշվի առնելով երկրի քաղաքացիների կարծիքը, այս աշխատավոճով են առաջնորդվել ու ճիշտը դա է։ Այս աշխատավոճը լավագույնն է մեր երկրի յուրահատկությունները հաշվի առնելով, և միշտ չէ, որ անհրաժեշտ է կիրառել տեխնոլոգիաներ, լինեն դրանք դասական կամ ոչ դասական, և մենք նախընտրել ենք գործել մեր երկրի խորքերից, այն է, մեր պետական քաղաքականությունը կառուցել առաջին հերթին հաշվի առնելով մեր երկրի քաղաքացիների կարծիքներն ու տեսակետները։ Երկիրը բոլորինս է, ու ամեն մեկս մեր լուման պիտի դնենք նրա զարգացմանը, ինչ ակնկալվում մշակույթի գործիչներից, արվեստի մարդուց։ Երևի թե չի եղել նման ժամանակաշրջան մեր կյանքում, որտեղ դուք այսքան պահանջված եք եղել։ Երբ ասում եմ, ես ակնկալիքներ ունեմ մեր մշակույթի և արվեստի գործիչներից, ես ինիգատի չունեմ, թե ձեր առաքելությունը միայն ու միայն պիտի սահմանափակված լինի հաճախակի համերգներով հանդես գալով և այլն։ Ես ինիգատի ունեմ, որ դուք տեղեկանալով այդ մեր երկրի խորքերի մասին, մեր երկրի զարգերակի մասին, հնարավորություն կունենաք իրականացնելու ձեր բուն առաքելությունը, ձեր ձայնը բարձրացնելու իօքուտ ոչ միայն արդարությամբ, այլ իօքուտ այդ նույն անվտանգությամբ։ Անտարբեր լինելու իրավունք չունենք, նախագահի ելույթի այս հատվածը կարելի է համարել քաղաքացիական ակտիվության կոչ։ Մենք միջև ձեզ հետ միասին չլինենք համարձակ մեր քաղաքացիական կյանքում, հավատացնում եմ ձեզ, մեր խնդիրները ոչ միայն ուղեկցելու են մեզ, այլ այդ խնդիրներին գումարվելու են նորանոր, այսպես ասած, խնդիրներ։ Երկիրը զարգացնել թշնամական հարևանության պայմաններում հեշտ գործ չէ։ Նախագահը խոսել է Ադրբեջանի վարած քաղաքականությունից, նրա գործողությունները կանխատեսելի որակելով։ Մենք ունենք բավականին կանխատեսելի հակառակորդ, որովհետև նրանք իրենց նպատակները ոչ թե չեն թաքցնում, այլ նրանք իրենց նպատակները իրենց հնարավորությունների շրջանակներում իրագործում են։ Եվ նրանք չեն հանգստանալու, մինչև մենք չիրականացնենք նրանց նկատմամբ համարժեք քայլեր և համարժեք գործողություններ։ Սա մի այնպիսի հանձնարարական առաջադրանք պահանջ է, որ ինքնին պիտի որ ստիպի մեզ վերանայելու մեր կյանքը ամբողջությամբ։ Վերանայել մեր կյանքն ամբողջությամբ, մասնագիտական պարտականությունների կողքին մեր ընդհանուր տան բարգավաճմանը նպաստել։ Մշակույթի գործիչները իրենց խոսքը պիտի ասեն նաև Արցախի հարցում։ Այս այցը հայրենիքի զգայուն այս հատվածը կրկին շոշափելու, նրա զարգերակը զգալու նպատակ է հետապնդում։ Հայտնի ճշմարտություն է, որ մշակույթի գործիչները մեր ժողովրդի զրահաբաճկոնն են, ամուր թիկունքը, որ կարող են ապահովել այդ ամրությունը։ Եվ հայտնի ճշմարտություն է նաև, որ մեր մշակույթի գործիչները իրենց ստեղծագործական թռիչքներով կարող են առաջնորդել մեր ժողովրդին դեպի հերոսություն, հայրենիքի ազատագրում, պաշտպանություն։ Այն, որ արվեստը պահանջված է ու իր դերակատարությունն ունի մեր կյանքի մյուս բնագավառների բնականոն ընթացքի վրա, երկու կարծիք լինել չի կարող։ 2017 թվականին Հայաստանից 120-150 մշակութային կոլեկտիվների այցելությունը նախատեսվում, նաև արցախյան մշակույթի արտահանումն են ապահովելու։ Հանդիմամասնակիցները իրենց մտահոգություններն են հայտնել ու երկրի զարգացման իրենց պատկերացումները ներկայացրել։ Շատ օգտակար զրույց եղավ պարոն նախագահի հետ, իր խոսքը իմաստուն մարդու, մեծ կենսափորձի տեր մարդու, նաև լուրջ ու խորը հոգսերով ապրող մարդու խոսքեր։ Ճիշտն ասած, ես ինձ համար նոր անհայտ տարածքներ փորձեցի բացել, կարծեմ, որ ես դրանց մասին դեռ կմտածեմ
իրական դժվարությունների մասին, որ մենք ունենք։ Ես հիացած եմ Արցախ աշխարհի նախագահի կեցվածքով։ Իր բացառիկ կուլտուրայով, հանդուրժողականությամբ, ամեն ինչ կա այստեղ։ Ես կարծում եմ, որ պիտի մի քիչ ավելի խոսքը Երևանից, մյուս տեղանքից Հայաստանի գան, որովհետև գուցե այստեղ կան պակաս, ասենք, արհեստավարժների արվեստի բնագավառում։ Բարձրարժեք, բարձրարվեստ թատրոնը հիմնելու, ստեղծելու, կինո ամենակարևորը, որովհետև ես որպես կինոյի մասնագետ կարող եմ գնահատել ամենաբարձր գնահատականով, այստեղ դուք ունեք փայլուն հնարավորություններ, փայլուն, այնպիսի տեղանքներ ունեք ֆիլմեր նկարելու, ոչ միայն ռազմական, մրցունակ աշխարհի եւ այլն եւ այլն։ Ես դրա մասին ասում եմ, որ պարտադիր չէ այսօր նկարվի սիրո մասին, այդ դրա պահանջը այսօր կարծում եմ արցախցին ունի։ Կան առօրյական հարցեր, կան մեծ հարցեր, սրանց իրար կապող մշակույթի հոգսերն են այնուամենայնիվ։ Այո, կա մշակութային առօրյա հարց, որը ըստ էության լրագրողական աստիճանի է, դեռ իր մեջ ամփոփումներ չունի, բայց կա նաև հսկայական հարցեր, որոնց արմատները շատ խորն են և իրենք իրենց մեջ հարցեր են պարունակում զարգացման ուղղությամբ, որ ուղղությամբ գնալ, ինչպես ձևակերպել այս ամբողջը։ Չլուծվող հարց երկնից ներքո գոյություն չունի, գոյություն ունի անհավատություն, տկարություն և փախուստ ամեն ինչից, եթե կա այդ պատրաստակամություն, որտեղ ես իմ խոսքի մեջ էլ ասեցի, ոչ միայն ես, յուրաքանչյուր այսօր պատրաստ է գալ, որովհետև մենք ունենք ընդհանուր հայրենիք, որը մասնատվել է երկու հանրապետությունների, և ծառայել էստեղ, ոչ մի տարբերություն։ Առաջին դասը, որ այստեղից ինձ հետ տանեի, այն էր, որ դա այս յուրահատկությունն է, սերնդի, հարուստ կյանքով ապրող սերնդի, որ իր առջև ունի մեծ թվով հարցականներ, մեծ թվով լուծում պահանջող խնդիրներ, բայց սրանք բոլորը կյանքի կոչելու, կյանք ապահովելու խնդիրներ են։ Մարինե Մկրտչյան, Միրուժա Մարտիրոսյան, Հայկ Բաբայան, օր։